Իսկ կյանքը ցույց կտա, թե ով ինչ է արել Արցախի համար եւ ով է իրականում ծախում այն։ Որ կոալիցիա են կազմել ըստ էության Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը, ըստ էության Հայաստանի Հանրապետության համար նվաստացուցիչ պայմաններով իջող խաղաղության գաղափար քարոզելու։ Հրճակագիր Շուշի 16 հուլիսի 2016 թիվ։ Մենք ներքոս ստորագրյալներս խորապես մտահոգ լինելով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում վերջին շրջանում առկա առավելևս հնարավոր զարգացումներով համաձայնում ենք հետևյալի շուրջ եւ պատրաստակամություն ենք հայտնում գործելու ներողիշյալ դրույթներն իրականացնելու համար։ Բացարձակապես անընդունելի է ցանկացած պատճառով, պատճառաբանությամբ, պատրվակով կամ ձևով Արցախի համագործակցությամբ ամրագրված Հայկական զինվաճուժերի կողմից 2016 թվականի ապրիլի 1-ի դրությամբ վերահսկվող որևէ տարածքի զիջումը, փոխանցումը կամ հանձնումը այլ երկրի ուժի կամ կառույցի, ինչպես նաև այդ նպատակով իրականացվող քարոշությունը։ Նման արարք կդիտարկվի պետական հանցագործություն եւ մեղավորները ենթակա կլինեն համարժեք պատասխանատվության։ Անընդունելի ենք համարում ներկայումս բանակցությունների հիմք հանդիսացող տարածք կարգավիճակի, տարածք խաղաղության կամ տարածք ավելի կայուն իրավիճակի դիմաց սկզբունքը։ Նպատակահարմար եւ խիստ անհրաժեշտ ենք համարում բանակցային գործընթացի հիմքի, հենքի եւ սկզբունքների վերանայումը, ինչպես նաեւ նոր ու թարմ բանակցային գործընթացի սկզբնավորումը։ Փաստաթուղթը բաց է միանալ ցանկացողների համար։ Ինչ վերաբերում է մադրիդյան սկզբունքներին Արցախի հարցի լուծման ուղղությամբ եւ այդ կապակցությամբ ուրեմն քաղաքական ուժերի մասնավորապես կոնգրես ՀՀԿ ուրեմն Դաշինքի ուրեմն կողմից ներկայացված մոտեցումներին, ինչը հատկապես արտահայտվել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ուրեմն ելույթում եւ շարունակվում է նրա զինակիցների կողմից, իմ եւ իմ նմանների կողմից միանշանակորեն դրանք անընդունելի են։ Մենք համարում ենք ուրեմն պարտվողական 97 թվականից սկսած, ես կասեի ավելի շուտ է սկսվել, դա ուրեմն ես գտնում եմ, որ ու համոզված եմ, որ Արցախյան հարցը լուծվել է ուրեմն վաղուց, եւ ոչ միայն մենք զիջելու, այո ոչ մի թիս հող ուրեմն զիջելու իրավունք չունենք, այլ եւ վերջապես մենք ուզում ենք Բաքու մտնենք։ Ես օրինակ ուզում եմ, ով չի ուզում իր քոքը կդրվի, ուրիշ ձև չեմ կարա ասեմ, որովհետև պատերազմը չի վերջանա, միջև մի մայրաքաղաք չհանձնվի։ Տարածքների զիջելու հարց, որոնք դրված են մադրիդյան սկզբունքների հիմքում, ըստ էության այլևս գոյություն չունի։ Հիմա տեսեք, ես գտնում եմ, որ մադրիդյան սկզբունքները, չեմ ուզում դրա ելևէջների մեջ մտնեմ, չգիտեմ, պլեբիսցի, բերել ադրբեջանցիներին տեղաբաշխել 25%-ը դրանք էին, ուրեմն 88 թվի բանով, հետո ինչ որ խաղապահն է տեղադրել, հետո նոր քարքավիճակի, ուրեմն անդրադառնալ, միանշանակ ես դեմ եմ այդպիսի մոտեցմանը։ Անձնապես ես կողմ չեմ այդ ծրագրին եւ գտնում եմ, որ այդ փուլում ոչ մեր ժողովուրդը, ամբողջ հայ ժողովուրդը կլինի դա Արցախում, Հայաստանում, թե Սփյուռքում, եւ որևէ մեկը կողմ չի, թեկուզ այսպես ասենք, էլ այդ փոխզիջումների անցալումը այսօր կենսունակ չի, թե որն է այդ փոխզիջումը։ Դուք հարցրել եք զոհված մեր հայորդիների, ընտանիքների եւ մայրերի, թե արդյոք իրանք ինչի համար են զոհվել։ Այսօր ես կարծում եմ, դա դեռևս շատ հեռավոր ինչ որ ժամանակի խնդիր է, բայց մենք գտնում ենք, որ ոչ մի զիջում չպետք է լինի, որովհետեւ դա ոչ թե այնպես ռոմանտիկ բարեր են, ոչ թե այնպես այսպես ոգեգոչումների խոսքեր են, այլ բնական համաշխարհային մարդկության հասկանալի լեզվով հասկացություններ են։ Իսկ ինչու է մեզ պետք, որ Ադրբեջանը ճանաչի Արցախի անկախությունը։ Բոլորովին պետք չի։ Եվ մեր խնդիրն այսօր այն է, որպեսզի մենք կարողանանք իրավիճակ փոխել, բանակցային օրակարգ փոխել։ Տարածք հանձնելու խնդիրը առհասարակ պետք է օրակարգային հարց չլինի կարգավորման համատեքստում։ Եվ սա է, ինչին մենք պետք է ձգտենք։
չի կարելի ընդհանրապես քննարկել տարածքի հարցը հանձնելու։ Մենք պիտի խոսանք քրի աջ ափը մեր սահման դարձնելու մասին, միայն ու միայն։ Դե համար խնդիր պետք է դրվի, հասարակությունը շատ հստակ պետք է արտահայտի, որ դեմը որևիցե զիջման, չեն գնալու։ Ես համոզված եմ, որ մենք պետք է ազատագրական պայքարը շարունակենք, և Եվլախի ուղությամբ, և Գանձակի ուղությամբ, և մնացած ուղություններով, առավել ևս ես 100% համոզված եմ, որ մեր նման ճանապարհ, եթե մենք այդ ճանապարհ իսկապես ուզենանք գնալ, եթե մենք գնանք այդ ճանապարհով, մեզ անպայման ուղեկցողները ճանապարհին լինելու են։ Մենք չենք կարող ասել, որ մենք հաղթել ենք, խնդրում եմ, բոլորս դա հաշվի առնենք, մենք չունենք այդպիսի փաստը, հակառակը, մեր միակ փաստաթուղթը, որ ստորագրել ենք, դա պարտվողական, ոչ թե զիջողական փաստաթուղթ։ Պարզապես որտեղ կանգնեցրել է, այնտեղ մնացել է արդյունքներով։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք չասենք այլևս, որ հաղթել ենք, 22 տարի է դրա մասին խոսում։ Մենք չունենք այդպիսի արձանագրված բան։ Բանակցասեղանին դրված են փաստաթղթեր, որոնք միանշանակ մեր դեմ են։ Այնտեղ ես որևէ կետ չեմ տեսել, չեմ հիշում, որ մեզ ձեռնտու լիներ։ Միանշանակ Ադրբեջանի օգտին է, բոլոր կետերը։ Մադրիդյան սկզբունքներ են կոչում, թե ինձիբիլներ են կոչում, չմանրացնում։ Որովհետև դեմ իսկապես նրանց համար ոչ ճանավարհ է անհրաժեշտ, որ մեզի կարողանան գնանց իրենց դավաթիր, այո, դավաթիր իրենց ոնակությունները շարունակեն Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ։ Մենք դրան ոչ ենք ասում, մենք չենք ուզում տարածքների մասին նույնիսկ խոսել։ Արդյոք Արցախին դու հարցրել ես, որ Արցախի հողերը սահմանադրությամբ ամրագրված բաժանում ես։ Իհարկե ոչ։ Մենք որևիցե մենք ասում ենք ընդհանրապես փող զիջում բառը մեր քաղաքական լեքսիկոնում պետք չլինի, Պետր։ Հիմա նստել ապրիլի 2-ին մարտուն ասել, գիտես ինչ, գնա քվյարկի, որ մենք այդ հողը, որը որ պաշտպանել ենք, երաբլուր, գոտատակ տալ երաբլուր։ Դրանից վատ բան չէր կարող անել։ Մենք չունենք որևիցե տարածք հանձնելու։ Եթե կա բանակցությունների գործընթաց, ապա բանակցությունների գործընթացը չի կարող ընթանալ այն ձևաչափով, որը ընթացել է այս 25 տարիների ընթացքում։ Կա Արցախի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետություն։ Մենք փաստացի մեկ միավոր ենք, եկել է պահը, որ այդ փաստացի մեկ միավորը իրավական ձևակերպում ստանա, և իրավական ձևակերպման ներքո մենք պետք է անցկացնենք նաև մեր միասնական ընտրությունները։ Արցախը Հայաստանի մի մաս է, արցախապատկան տարածքները ենթակա չեն որևիցե սակարկման կամ հանձնման։ Մենք դեռ ավելին, եթե խոսում ենք զիջումների կամ փողզիջումների մասին, արդեն այս պահին մենք զիջել ենք Նախիջևանը, Գետաշենը, Շահումյանը, Դաշտային Արցախը, Ութիկը, այս պահին կարելի ասել զիջված են։ Այդ ինչն եք պատրաստվում նորից հանձնել։ Դաշնակցությունը մշտապես պարտադրաբար հայտնում է, որ անկախ քաղաքական այն համագործակցությունից, որոշ կետեր կապված ունենք այսօր իշխանության հետ, կոնկրետ այդ հարցում Մադրիդի ստեղծումները դաշնակցությունը չի ընդունում։ Բանակցություններից պետք է ուղղակի դուրս գալ, ասում են՝ լավ, ինչ անենք, պիտի դուրս գանք բանակցություններից, պիտի ասենք, որ փոխում ենք բանակցությունների ֆորմատը, վերջ։ Եթե այս իշխանությունը չի կարող դա անել, ապա պիտի իշխանությունը կամովին, լավագույն սցենարը դա է, կամովին հանձնի հայտարարի նոր ընտրություններ, հրաժարականներ ներկայացնեն, և հաջորդ իշխանության վրա դրվի այդ պատասխանատվությունը բանակցություններից դուրս գալու։ Եվ Հայաստանի ժողովուրդ է, և Արցախի ժողովուրդ է, իսկ 20 տարվա ընթացքում ենթարկվել է ուղիղային մշակման, անընդհատ խոսել են հաղթանակից, անընդհատ խոսել են տարածքները չվերադարձնելուց, անընդհատ խոսել են ծովից ծով Հայաստան ստեղծելու մասին, հաղթական բանակի մասին, գինովցած 94 թվականի հաղթանակներից, բթացրել են ժողովրդի զգոնությունը։ Եվ այսօր, որ այդ մարդիկ հոխորտում են, որ 6 շրջան պիտի տանք, մոնտեն մի լավ խոսք ասե, եթե մենք շրջենք, եթե մենք կորտենք Արցախը, շրջում ենք հայոց պատմության վերջի էջը, եթե այսօր մենք այս իշխանությունների դրվազքով առաջ գնանք, կորցնենք Հայաստան ու Արցախ աշխարհը, այսօր այս մարդիկ ուզում են հող տան, Լևոն Տեր-Պետրոսյանը հոխորտում է, ես ազատության, մեր ժողովրդի տնտեսության համար գնում եմ խաղաղության, ինչի դիմաց,
վեր շրջան տալու, ինքը շատ գիտեց վեր շրջանում, ինչ ակատավել երբ ազատագրել ենք։ Օսկանյանի կարծիքով երկրի ներկա իշխանությունները Ղարաբաղյան բանակցությունները տանում են սխալ ուղությամբ։ Ինձ համար միանշանակ է, որ բանակցությունները մեզ համար ցանկալի ուղությամբ չեն գնում։ Մենք արդեն ընդհանրապես կորցրել ենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի առաջնայնությունը, և այսօր բոլորի կենտրոնացումը և ուշադրությունը տարածքների վերադարձի վրա է։ Վարդան Օսկանյանի խոսքով ստեղծված պայմաններում Հայաստանի իշխանությունները պետք է հրաժարական տան, ազատելով հարթակը նոր ուժերի համար։ Եթե կան մարդիկ, որոնք հաշտվել են այս մտքի հետ, բարդուհական թիրքերից են հանդես գալիս, խնդրեմ, թող դիջեն իրենց թիրքերը։ Կան ավելի կարող մարդիկ, որոնք կարող են իրավիճակ փոխել։ Լեռնային Ղարաբաղի խնդիրն ի վիճակի է կարգավորել ազատ և արդար ընտրությունների միջոցով ընտրված իշխանությունը, համոզված է Վարդան Օսկանյանը։ Դա կլինի ժողովրդի կողմից ճանաչված օրինակարգ կառավարություն, որը և հնարավորություն կունենա արդեն նոր թիրքերից բանակցել և Թուրքիայի հետ, և Ադրբեջանի հետ փորձել կարգավորել երկու ուղությամբ այդ խնդիրը։ Սակայն դատելով հակամարտող կողմերի պաշտոնյաների հայտարարություններից, ինչպես նաև մերձ իշխանական ԶԼՄ-ների բազմաթիվ հրապարակումներից, կողմերի մոտ զիջումների գնալու պատրաստակամությունը խիստ անհամաչափ է։ Հայկական կողմի մոտ այդ պատրաստակամությունը չափից դուրս շեշտադրված է։ Միևնույն ժամանակ Ադրբեջանում մեզ համար սկզբունքային հարցերի վերաբերյալ զիջումների գնալու նույնիսկ ակնարկներ չկան։ Այս իրավիճակը վրդովեցնում է հասարակությանը Հայաստանում և Արցախում, բաց սակայն սպասումներ առաջացնում բանակցություններից և կարող է պարտվել ողական տրամադրությունների պատճառ դառնալ։ Ակնհայտ է, որ մադրիդյան սկզբունքներն իրենց նախկին տեսքով արդեն չեն համապատասխանում նոր իրողություններին և վերանայման կարիք ունեն։ Եվ այն, որ լկտիացել է Ադրբեջանը հիմա, ամեն օր լարվածության տակ է պահում, այդ Սերժ Սարգսյանի և այդ կերս խաղաղության կոչերի հետևանքն է։ Մենք ասում ենք, մեր առաջի խնդիրը, եթե մեր զինված ուժերը չլինեն այնքան ուժեր, որ խաղաղությունը պաշտպանեն, ուրեմն մենք չեն կարող ունենալ խաղաղություն, ինչ էլ ուզում եք զիջել։ Եվ այդ խաղաղության ճանապարհը, որ առաջարկվում է, դա պետականության կորստի ճանապարհն է։ Այսօր մենք կանում ենք մեր քայլը, մենք կանում ենք մեր քայլը այսօր, սա պատվով հաղթրացած ճանապարհ է, սա ծնվող հաղթանակ է, մինոր։ Ընդդեմ Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետի և ընդդեմ ՀՀԿ-ի։ Հայտարարում եմ ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության մեկնարկը։ Սելու ենք քաղաքացիական հնազանդության գործողություններ։ Անիվների տապ, շրջապատեք ձեզ նոր փողոցները։ Դուք դասեր չեք քաղել մարտի 1-ից։ Նշանակելու է, որ ձեզ նիչ յուրական չուրն է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Հակառակ դեպքում այս ամենը որևէ իմաստ չի ունենա։ Տիգրանի քաղաքի լանջերից հորիզոնն է ծփում անսահման։ Սա համազգային և համաժողովրդական զարթոնքի բացառիկ ժամ է, և ինչպես 1988 թվականի համազգային շարժումը հանգեցրեց Արցախի դեֆակտո ինքնորոշմանը, հայկական հեղափոխության արդյունքը ի վերջո լինելու է Արցախի ինքնորոշման իրավունքի դեյուրե միջազգային ճանաչումը։ Այսօր առավել քան երբևէ մենք մոտ ենք այդ նպատակի իրագործմանը։
Արցախ պատճառը, պատերազմը պատճառը, որ նաև մենք կարողանանք Գանձակը ազատենք, Նախիջևանը ազատենք։ Դաշնակցությունը ազգային քաղաքական միավոր է եւ մենք բազմաթիվ հարցերում դաշնակցության հետ ունենք մեկ եւ Արցախի հարցում եւ ցեղասպանության հարցում եւ նույն դիրքորոշումը։ Բայց իմ կուրին համոզման երեք այսօր եւ վաղը աշխարհում մեկ սփռված համայն հայության առաջատար քաղաքական ուժը դա հայ եղբայրական դաշնակցությունն է իր հստակ քաղաքական որակարգով։ Հասկանություն, հայտար, փոխզիջումներ առաստարածների, մահկամազատություն, որը մահկամազատությունը մտածի յուրաքանչյուր արցախցու գործի ենթագիտակցության մեջ։ Արցունը, ես բանակցությունները սկսել եմ, ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական կետից, ես շատ կարևոր նրբություն։ Տեր Պետրոսյանի հետ հանդիպումը, Տեր Պետրոսյանը առաջին նախագահը ասել է, որ ինձ հետ քննարկելու ցանկություն ունի որոշ հարցեր, Արցախի հարցի վերաբերյալ ինքը իր տեսակետն է, ոչ թե տեսակետներն է ասել, այլ փորձել է ինստալ տեղեկություններ, որոնք մտածել է, որ ինձ կարող են եւ հայտնի չլինել։ Դա շատ օգտակար զրույց էր, բայց ես ասեմ, որ ինքն չի հայտնել տեղեկություններ, որոնք ինձ ադերևս հայտնի չէին։ Ես իրոք ես նրան գնացել եմ մեկ բան ասելու։ Ինձ եթե դուք հետևել եք իմ հրապարակումներին, ինձ միշտ մտահոգել է Ղարաբաղի հարցը, անկախ այն բանից, Քոչարյանի օրեր, թե Սերժ Սարգսյանի օրոք, թե Նիկոլ Փաշինյանի։ Ես նրան ասել եմ հետևյալը. Քո առաջին գործը պետք է լինի ֆիքսել այն ժառանգությունը Ղարաբաղի հարցում, որ դու ստացել ես Սերժ Սարգսյանից փաստաթղթով։ Հարցը տալիս, ի՞նչ ձևի, ի՞նչ փաստաթուղթ։ Ասում եմ, հենց հիմա ես քեզ թելադրում եմ, նամակ ես գրում արտաքին գործերի նախարարին, գրում ես նամակ, պահանջում եմ երկու օրվա ընթացքում ինձ ներկայացնել Ղարաբաղի կարգավորման իրավիճակը ապրիլի 18-ի դրությամբ, 18-ին Սերժը հրաժարական տվեց։ Ասեցի, ինչու է պետք ես, որպեսի դու դա ունենաս, թե ինչպիսի ժառանգություն ես ստացել։ Դրանից հետո ավելի լավ լուծում կբերես, կլինի քո պատիվը, ավելի վատ լուծում կբերես, արդեն կլինի քո հայտարարությունը։ Եվ ուրիշ խոսակցություն չի եղել։ Բայց այդ ձայնագրությունը կպահանջեք Նիկոլից։ Ես մի վտանգավոր բան եմ ուզում ասեմ։ Ես վախենում եմ, որ մի օր Ադրբեջանը ճանաչի Ղարաբաղի անկախությունը։ Գիտեք ինչից եմ վախենում։ Վախենում եմ այդ օրը մենք մեր դիմատրողականությունը կորցնենք եւ ասենք պետք է հրաժարվենք ազատագրված տարածքներից։ Բայց իրականության մեջ մեզի այս Արցախն է պետք։ Բայց ես իրատես ռոմանտիկ եմ, անկեղծ ասեմ։ Որոշ բաներ ստացանք, բայց այն չէ, ինչ որ դուք կամ ես եմ ուզում։ Դեռ ունենք ստանալիք, ստանալու ենք։ Ես որպես պաշտպանության նախարար ասում եմ, այդ ձևաչափը տարածքներ խաղաղության դիմաց, ես այսօր վերաձևակերպել եմ, մենք հակառակն ենք, նոր պատերազմ, նոր տարածքներ դիմաց։ Ասեմ, Դավիթ Տոնոյանի հայտարարության շուրջ աղմուկը անիմաստ է, որտեվ ճիշտ ասած, եթե Դավիթ Տոնոյանը այլ հայտարարություն աներ, ես նրան կազատեի պաշտպանության նախարարի պաշտոնից, որտեղ այդ դրամատային վիճակից, անընդհատ պաշտպանական վիճակից ձեռք ազատվելու ենք եւ այնպիսի ստորաբաժանումներ են ավելացնել ենք այս ստորաբաժանումների թվականակը, որոնք կարող են ռազմական գործողությունները տեղափոխել հակառակորդի տարածք։ Եվ ես ողջունում եմ մեր պաշտպանության նախարարի հայտարարությունը, որ եթե Ադրբեջանը դիմի արկածախնդրության, եթե Ադրբեջանը նախարարցակ լինի, մենք նոր շրջան ենք ազատագրենք։ Մարդ, որի ձեռքը պուլսին է, հակամարտության հասկանում է ինչ է նշանակում, ինչ տարածաշրջանում ենք, եւ այս կեղծ օրակարգը խաղաղության մասին եւ հումանիզացիայի մասին հակամարտության, դա գուցե եվրոպական ամբիոններով դա ականջի աճո է, գուցե այդ դրա հեղինակի Նոբելյան մրցանակ տան։ Սա ինչ է։
մանկապարտեզ էլ չէ, խենթանոց է ուղակի։ Մենք կենտրոնացնելու ենք, համախմբելու ենք մեր ժողովրդական և ազգային ներուժը Ղարաբաղի հարցում մեր ժողովրդի իրավունքները պաշտպանելու համար։ Եվ ով ուզում է կանգնել Ղարաբաղի կողքին, թող ամուր կանգնի մեր կառավարության կողքին, թող ամուր կանգնի մեր դաշնքի կողքին։ Չլսեմ որևիցե մեկի մոտից այդ քաղաքական գործիչը հողերի հանձնելու մասին որևիցե խոսք։ Հայաստանի Հանրապետությունում ու այստեղ կանգնած մարդկանց մեջ դեզ մարդ չկա, որ հող հանձնելու մասին նույնիսկ խոսումա, ու խնդրում եմ դուք նույնիսկ այդ արտահայտությունը բարձրաձայն չանեք այլևս։ Թող դա գնան, իրանք իրանց մասին այն ինչ որ մարդիկ ասում են եւ ինչ որ իրանք փորձել են անել, թող իրանք մնացածին թե չփորձեն վերագրել, հա։ Ես եմ Ղարաբաղի հարցի բանակցային պրոցեսի վերաբերյալ փաստաթղթերը փոխանցել Լեռնային Ղարաբաղի իշխանությունը, նրանք դրանից առաջ տեղյակ չեն եղել ընդհանրապես, ինչա բանակցվել ինձնից առաջ, տեղյակ չեն եղել, 5 անգամ հարցրել եմ, դուք տեղյակ եք, ինչա խոսացվել, ինչա պայմանավորվել, իրանք տեղյակ չեն եղել։ Նախ Արցախի նախագահ Հերկես Նիկոլ Փաշինյանի այն պնդումը, ըստ որի նախկին իշխանությունները անհրաժեշտ տեղեկություններով չէին կիսվում Արցախի ղեկավարության հետ, Բակո Սահակյանը մասնավորապես նշեց, առհասարակ և հիմա և նախկինում Ադրբեջանի հետ բանակցություններից առաջ և դրանից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները տեղյակ էին պահում Արցախի ղեկավարությանը քննարկվող հարցերի և վերջին զարգացումների մասին։ Որևէ շարժման տեղ չթողնելու համար հարկ եմ համարում ընդգծել, Հայաստանի Հանրապետությունը եղել է, կա և կմնա Արցախի անվտանգության թիվ 1 երաշխավորը և կշարունակի իր ներգրավվածությունը խաղաղության գործընթացում։ Եվ թող մեզ ոչ մեկ չասի, հա, այդ ինչ եք բանակցում, ինչ որ պետք այն էլ բանակցում ենք, մեզնից պատասխան կարող է պահանջել, այո, կարող է պահանջել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ տվել է վստահության քվե, որ մենք գնանք բանակցել, մեզ ոչ մեկ չի կարող ասի, հա, այդ ինչ եք բանակցում, ասում եմ, ինչ որ պետք այն էլ բանակցում ենք։ Հանրությունը իրան այս պրոցեսի մասնակից չի համարում, իրան չի համարում այն սուբյեկտը, որը մասնակցում է Ղարաբաղի հարցի լուծմանը, և մեզ համար օրինակ այս մոտեցումը ընդունելի չի, որովհետև պարզ է, որ կառավարությունը թիվ 1 պատասխանատուն է, բայց կառավարությունը պետք է գործի որոշակի մանդատի շրջանակներում, այսինքն մենք գնում ենք ինչքանով է կառավարության պատկերացումը համապատասխանում հանրության պատկերացման, այսպիսի հարց ընդհանրապես պետք չլինի։ Սա ի՞նչ է, մանկապարտեզ էլ չէ, խենթանոց է ուղղակի։ Երբ որ ասվում է տարածք, մենք դա ընկալում ենք որպես անվտանգություն, և նախ ոչ թե Հայաստանի Հանրապետությունը, այլ Ղարաբաղի Հանրապետությունը պատրաստ չէ զիջել սեփական անվտանգությունը, ինչպես որևէ երկիր պատրաստ չէ զիջել իր անվտանգությունը, որ երկիրն է, որ պատրաստ է զիջել իր անվտանգությունը։ Այդ ծրագրի իրականացման արդյունքում մենք հստակ ուղերձ ենք տալու ողջ այդ ժողովրդին և ողջ աշխարհին, որ մենք ոչ մի թիզ հողեր տալու նպատակ չունենք, հեղընդհակառակը մեր հողերում պետք է բնակվեն մեր հայրենակիցները և շենացնեն մեր երկիրը։ Եվ բնականաբար ես կարծում եմ, որ տարբեր կողմերից կարող են ճնշել նույն ապագա իշխանությունների վրա, որ դուք ունեք շատ մեծ վստահություն, գնացեք այդ խիզախությանը և գնացեք այնպիսի զիջումների, որոնք դուք կարող եք ձեր հեղինակության շնորհիվ ունենալ և դրանով հարցը լուծել։ Այս սա կարծում եմ, որ կլինի ցանկացած իշխանության սխալը, եթե նրանք փորձեն իրենց ունեցած վստահությունը տեղափոխել նաև այդ դաշտ, մտածելով, որ քանի ունեն այդ վստահությունը, կարող են այնպիսի լուծումներ առաջարկել, որը բխում է, ենթադրենք, լուծման այսօրվա սեղանի վրա եղած տարբերակի տրամաբանությունից, բայց բացարձակապես հակոտնյա է մեր ազգային շահերին։ Այս խնդիրը բոլորի առաջ է կանգնած, և ես վստահ եմ, որ այն քաղաքական ուժը և այն իշխանությունը, որը դա չի ըմբռնի, երկար կյանք չի ունենա
մեր քաղաքական արենայում։ Նախ ասեմ, որ քննարկվող փաստաթուղթ սեղանի վրա չկա։ Ինչու չկա, որովհետև նախորդ հարցու պատասխանի ժամանակ մենք ասել ենք, մենք նախ պետք է հասկանանք ամպլիտուդը, եւ մենք երբ որ ասել ենք, որ մադրիդյան սկզբունքների վերաբերյալ մեր պարզաբանումները պետք է ստանանք, իհարկե պրոցեսը ընթանում է, բայց մենք դեռևս չենք ստացել, եւ ոչ միայն կարեւոր է այդ պարզաբանումները ստանալ, այլեւ այդ պատկերացումների շուրջ ընդհանուր համաձայնության գալը, որ մենք այս բաժակին նայելով նույն առարկան ենք տեսնում, նույն պատկերն ենք տեսնում։ Իա, իրոք։ Բայց այն, որ քննարկվել է, դրա մասին է, որ դա քննարկվելու հաստատուկ չէ մեզ համար։ Ու բարձրաձայն անիմաս քննարկում ենք անում, չի լինելու դա։ Ինքը ես եթե նախկին նշանությունները մադրիդյան սկզբունքները իրենց համար հիմք են ընդունել, մեզ համար գոնե, ոչ է գոնե, քննարկելու համար ընդհանուր որևէ բան չէ։ Ինձ համար Արցախի հիմնախնդրով այս պահին այն հեղաճարակումները, որոնք կան, դրանք բոլորը ինձ համար եւ ի սկզբանե փառատված էին եւ հիմա այլ առավելևս փառատված։ Որ շարակումները կոնկրետորեն առաջ այն, որ ասենք հա բանը սեղանին, հա սեղանին, սեղանի տակ, սեղանի կողքին, բան մանրամասն խոսում։ Մենք ա ձևակերպել ենք Հայաստանի նոր ասելիքը Լեռնային Ղարաբաղի հարցում եւ Հայաստանի եւ Արցախի նոր ասելիքը Լեռնային Ղարաբաղի հարցում, արձանագրել ենք, որ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունների եւ հետեւաբար նաեւ ժողովուրդների պատկերացումները Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են, նույնական, ça նշանակում է 100%-ով մենք նույն կերպ ենք պատկերացնում հարցի կարգավորումը, եւ երրորդ ամենակարևոր արձանագրումը՝ մեր ասելիքը առավել լսելի եւ հասկանալի է դարձել միջազգային հանրության կողմից, եւ սրա վկայությունն այն է, որ շատ բանաձևեր, որոնք մենք առաջարկում ենք, արդեն իսկ պաշտոնապես համանախագահող երկրները կամ առնվազն նրանցից մի մասը արձանագրել են, որ այո, դա մի բանավեց է, որի հետ դժվար է վիճել, այսինքն դա ընդունելի բանաձև է նախորդի մասին։ Ես կարծում եմ, նույնիսկ եթե իշխանությունը սխալ որոշում է կայացնում, դա ոչինչ, միած սխալ է արել, տասած ճիշտ բան կանի։ Ամենավատ իշխանությունը այն է, որ ոչ մի որոշում չի կայացնում։ Որոշում չկայացնող իշխանությունը, իր վրա պատասխանատվություն չվերցնող իշխանությունը, դա փաստորեն պետության հիմքերն է քայքայում։ Ժողովուրդը պետություն է ստեղծում, որ իր համար, ասում եմ, իր ընտրյալները իր փոխարեն որոշումներ կայացնեն։ Մեզ շատ հաճախ անվանում են լիբերալ կամ ցենտրիստ, բայց սա թուրին բռնում է, որովհետև մենք հուսացություն ենք, որ մերժել ենք իզմերը, որովհետև ժամանակակից աշխարհում կարծրացած գաղափարախոսություններ այլևս գոյություն չունեն։ Հայաստանում փոխվեց քաղաքական իշխանությունը եւ ըստեյության նաեւ հիմա շրջանության մեջ մտավ նոր ձևաչափ, որ Հայաստանի իշխանությունները եւ վարչապետը ներկայացնում են ըստեյության մի բանաձև, որը այսօր կամաց-կամաց հայտարարում որպես Մյունխենյան բանաձև, հիմա թող Սերժասյանը մտածի Մյունխենյան բանաձևը եւ իր տարիներ շարունակ մադրիդյան սկզբունքները ինչպիսի էական տարբերություն ունեն իրարից։ Իա, իրոք սկսել են թե շրջանառել, որ Սերժ Սարգսյանի ժառանգությունը Ղարաբաղի հարցում, այդ գյուզալ ժառանգությունը այս իշխանությունը կորցրեց։ Հիմա գիտեք, առիթը հազի, եկեք նայենք, թե ինչ ժառանգությունա թողեց Սերժ Սարգսյանը Ղարաբաղի հարցում։ Պարբերություն, առաջին, երեք հիմնական պարբերություն մեջ բերում է. Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման վերջնական նպատակները են, այնպես ինչպես նրանք կապված են միմյանց հետ։ 7 շրջանների՝ Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայելի, Զանգելանի, Ղուբաթլի, Քելբաջարի եւ Լաչինի վերադարձը Ադրբեջանի պայմանով, որ պահպանվում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միջանցք։ Հաջորդ կետը՝ կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում ՄԱԿ-ի կամ ԵԱԿ-ի հովանի ներքո
Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության ազատ կամ արտահայտություն հանդիսացող համընդհանուր քվեարկության անցկացման միջոցով Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի որոշումը, որը կլինի իրավական առումով պարտադիր և կհամապատասխանի միջազգային իրավունքի նորմերին և սկզբունքներին, նկատի ունենալով, որ քվեարկության դրված հարցը կամ հարցերը չպետք է սահմանափակվեն և կարող են ներառել կարգավիճակին վերաբերող բոլոր տարբերակները։ Տարածաշրջանում քաղաքական, առևտրային, տնտեսական և հումանիտար կապերի ամբողջական կարգավորում, դրացիական համագործակցության վերականգնում, հարավային Կովկասի տարածաշրջանի ամբողջական կայունության ապահովում։ Պարբերություն երկրորդ. Վերաբնակները միջազգային հանրության օժանդակությամբ լքելու են առաջին պարբերությունում նշված 5 շրջանների տարածքները։ Ադրբեջանի քաղաքացիական իշխանությունները մտնելու են նշված տարածքները այն բանից հետո, երբ կտեղակայվեն խաղաղապահ միջազգային ուժերը և դուրս կհանվեն այդ շրջաններում ներկայումս գտնվող զինված ուժերը. Խաղաղապահ միջազգային ուժերը կտեղակայվեն նախկին Լեռնային Ղարաբաղ ինքնավար շրջանի վարչական սահմանների երկայնքով, բացառությամբ Քելբաջարի և Լաչինի շրջանների մաս կազմող հատվածների, Քելբաջարի շրջանը կմնա ԵՀԿ անցումային մշտադիտարկման տակ։ Պարբերություն 3. Միևնույն ժամանակ վերոնշյալ միջոցների ձեռնարկման զուգահեռ, մինչ վերջնական կարգավորման որոշումը, Լեռնային Ղարաբաղը պետք է օժտվի ժամանակավոր կարգավիճակով, որը կերաշխավորի նրա ամենօրյա կենսագործունեության կազմակերպում։ Հիմա սա այն ժառանգությունն է, ըստ էս հրապարակման և չի հերթվել, որը եղել է առկա սեղանին։ Հիմա մեզ մեղադրում են, որ մենք էս ժառանգությունը կորցրել։ Ես ուզում եմ ասեմ հետևյալը, որ պահին հենց էս նույն կետից Հայաստանի Հանրապետությունը ուզենա շարունակել բանակցությունները, հենց ես նույն կետից, միջազգային հանրությունը ոչ մի պրոբլեմ չի ստեղծի, ոչ մի, բացարձակապես, ոչ մի, հիմա ես ուրիշ բան եմ ասում, Արցախի նախագահի բոլոր թեկնածուները, թող ասեն, այս տեքստը իրանց համար ընդունելի է, թե ընդունելի չի։ Թող Արցախի ժողովուրդը ասի, այս տեքստը իր համար ընդունելի է, թե ընդունելի չի։ Թող հայ ժողովուրդը ասի, այս տեքստը իր համար ընդունելի է, թե ընդունելի չի։ Եթե ձեզ կհավատացնեն, որ սա կորսված է, ձեզ խաբում են։ Եթե Արցախի ժողովուրդը կորոշի, որ սա է այն բանակցությունների հիմքը, սա է ընդունելի տարբերակը, ես երաշխավորում եմ, եթե կընդունեն Հայաստանի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը, բոլոր, որ սա է բանակցությունների ճիշտ ովանդակությունը, ես երաշխավորում եմ, որ նույն պահին սա կհայտնվի բանակցային սեղանի շուրջ։ Ոչ մի պրոբլեմ չենք ունենա, բացարձակ։ Հիմա ես առաջարկում եմ և պնդում եմ, որ Արցախի նախագահի բոլոր թեկնածուները ասեն, սա իրեն համար ընդունելի է, թե ընդունելի չէ։ Սա կարևոր, չափազանց կարևոր շեշտադրումը, որպեսզի շարկումները վերանան, որովհետև, երբ որ ես դարձել եմ վարչապետ, ինձ առաջարկվել է, կամ առաջարկ այաղել, որ ես նույն կետից շարունակեմ բանակցային պրոցեսը, ինչ կետում ընդհատվել է Սերժ Սարգսյանի հրանանը, Արցախի ընտրությունները։ Բոլոր թեկնածուները պետք է ասեն, իրանք այս ժառանգությունը իրանց համար ընդունելի է, թե ընդունելի չի։ Իրանք մտածում են, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը այսօր սա պետք է վերցնի որպես ժառանգություն և շարունակի այս բանակցությունները, թե չէ։ Ընդ որում ասում եմ, երաշխավորում է, որ հետո հանկարծ չասեն, հա մենք ասենք, չասենք, մեկ դա կորսված է։ Ես երաշխավորում եմ, որ այդ առումով ոչ մի պրոբլեմ չի լինի, ընդհակառակ։ Մի ողջ ժողովուրդ, նույն երկներ երկում, ոչ մի տեսնամուն, ոչ մի տեսնամուն։
Հայթողերն են ջերմացնում հոգիս Զարգանալ չզիջելով գաղափարը իր բոլոր ազգային, քաղաքական, տնտեսական, սոցիալական, հոգևոր մշակութային եւ այլ բաղադրիչներով կյանքի կոչելու համար բոլոր շահագրգի ռուժերին եւ անձանց համախմբելու եւ գործի մղելու մեկնարկն է, որ ազդարարվում է այս հարավակով։ Այո, մենք կարող ենք եւ պետք է զարգացնենք մեր երկիրը առանց թշնամու զիջելու։ Լրջացեք եւ ստանձնեք ազգային իշխանություններին վայել ձեզ բաժին հասած հանձնառությունը, ապա թե ոչ այս դեղին քարտերը մի օր կարմիր կդառնա։ Բայց մեր ժողովուրդը եւ մեր հասարակությունը պատանդ չի դառել, ոչ նախկինների ձեռը, ոչ էլ ներկաների ձեռը։ Հիմա եթե իրանք իրար հետ իսկապես հարց ունեն լուծելու, թող այդ հարցերը լուծեն իրենց տեղում, իրենց ձևով։ Իա, իրոք։ Բայց պետության խնդիր ուրիշ է, եթե պետություն ես, իշխանություն ես, դու պիտի չի ենթարկվես ժողովրդի տրամադրություններին։ Դու պիտի անես, այո, թեկուզ ոչ պոպուլյար քայլ, իշխանությունը պատասխանատվություն է առաջին հերթին։ Ժողովուրդները իշխանություն են ընտրում, որպեսզի նրանք իրենց փոխարեն վճիռներ կայացնեն, որոշումներ կայացնեն։ Տարբերությունը այն է, որ որևիցե մեկի մոտ այսօր ոչ առիթ, ոչ կասկած կարող է լինել, որ ռազմավարական, մարտավարական կամ որևիցե մեկ այլ առումով մենք որևիցե թիզ հող կհամարենք չպետքական։ Ես կարծում եմ, իմ ակնարկը բոլորը հասկացան եւ ավելացնելու կարիք չկարվել։ Եվ այսպես հայոց զորքը հարթավայրում Տիգրանի քաղաքի լանջերից հորիզոնն է ծփում անսահման, դարեր անց մենք այստեղ ենք նորից, մենք կանգնած ենք հերվին հանդիման։ Ես այսպես եմ հասկանում, հակամարտությունները լուծվում են կամ բանակցություններով, կամ պատերազմով։ Եթե դու վիժեցնում ես բանակցությունները, ստանում ես պատերազմ։ Ասելով, որ ինքը չի բանակցի Ղարաբաղի հետ, Ալիևը մեծ ծառայություն է մատուցում մեզ, որովհետև մենք այլևս խոսելու որևէ բանապատասխանելու անհրաժեշտություն չունենք։ Ինքն է ապացուցում, որ Ղարաբաղը իրենն է, պետք է ինքնորոշվի, և Ղարաբաղը ինքը արդեն իսկ Ալիևը որոշել է, որ Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի, չի կարող լինել Ադրբեջանի կազմում, և մնում է, որ Ղարաբաղը ինքը որոշի, թե ինչպես է մտնում Հայաստանի կազմում։ Թույլ տանք, որ շարունակեն, այսպես մենք իսկապես կստանանք պատերազմ։ Համոզված եմ, հիմա ձեզնից շատերը հարցնում են, իսկ ինչու Արցախի մասին ոչինչ ասված չէ։ Պատասխանը շատ պարզ է, որովհետև Արցախը Հայաստան է եւ ոչ։ Սիրելի հայնակիցներ, Արցախը Հայաստան է եւ ոչ։ Եվ եթե բաբար էտ եկեք դադարեցնենք ես բանը, հա, ինչ եք բանակցում, հա, ինչ որ պետք այն է բանակցում ենք։ Ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկարությամբ։ Կառավարությունը հայտարարել է ռազմականդրություն և ընդհանուր զորահավաք։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ սկսել է օթային և հրթիռային հարձակում, հրետակոծվում են նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Եթե Հայաստանում տեղի չունենար 2018-ի հեղափոխությունը, Լավրովյան պլանը կյանքի կոչվելու էր։ Լավրովյան պլանը
հասել էր իր վերջնա փուլին եւ դրա մասին եղել են հայտարարություններ գրեթե բոլոր կողմերից եւ այսօր մենք նույնպես գիտենք որ դա եկել հասել է դա դրա բայց ինչ ենք մենք ընդհանրապես դրա մասին խոսում որովհետեւ այս տարիների ընթացքում վերել հասցրել են այդ փաստաթուղթը չկա պարտություն քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել չկա պարտություն քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել Եկեք պայմանավորվենք մի բան։ Եկեք պայմանավորվենք մի բան։ Ինչ է լինի, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչում։ Եվ ինչ է լինի, մենք չենք դադարի քայլել։ Եվ այսօր մենք պետք է գիտակցենք, մենք ոչ մի թիզ, ինչպես նշվեց Վարշապետի կողմից, ոչ ունենք տալու։ Потому что военные вооруженные силы, силы Азербайджана, они провалили решение своего задачи, как мне думается, военно-политического руководства и не смогли достичь никакого успеха в военном смысле на фронте. То есть... Անհիմն լավատեսությունը մի կողմ դնելու եւ բանակցություններին վերադառնալու կոչերն այդ օրերին հատուկ են տային սեպտեմբերի 29-ին առաջինն այդ մասին խոսեց առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայկական կողմի համար պահի հրամայական է ա ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունների վիժեցումն ու պատերազմն առանց տարածքային կորուստների դադարեցումն է բ ռուսաստանի նախաձեռնությամբ մինսկի խմբի համանախագահության ձևաչափում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման շուրջ ոչ թե ձևական այլ առարկայական բանակցությունների անհապաղ վերսկսումը, հայտարարում էր Տեր-Պետրոսյանը։ Տերազմը դադարեցնելու դիվանագիտական ջանքերը եւս շարունակվում էին։ Այս առումով ամենաակտիվը շարունակում էր մնալ Ռուսաստանը։ Պատերազմի 18-րդ օրը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը մոսկովյան 3 ռադիոկայանների ղեկավարների հետ զրույցում հստակորեն ուրվագծեց այն ճանապարհային քարտեզը, որի իրագործումը կարող է եւ հնարավոր դարձնել պատերազմի դադարեցումը։ Դա մոտավորապես այն նույն ծրագիրն էր, որ դեռ 2015-ից հայտնի էր որպես Լավրովյան պլան։ Все договорённости, которые вот обсуждались в последнее время. Բոլոր պայմանավորվածությունները, որ վերջին շրջանում քննարկվում էին եւ որոնք կողմերը լրջորեն էին ընկալում, առաջին փուլում 5 շրջանների ազատագրում էին ընդհանրում 2 շրջանների պահպանմամբ երկրորդ փուլի համար, հայտարարում էր Ռուսաստանի դիվանագիտական գերատեսչության ղեկավարը, նշելով, որ կարգավորման երկրորդ փուլում պետք է հստակեցվի նաեւ Ղարաբաղի վերջնական կարգավիճակը։ Равно как на второй этап откладывался бы и вопрос об окончательном статусе Карабаха. Երևանում սակայն Լավրովի պլանին դեմ էին մինչև պատերազմը, դեմ էին պատերազմի առաջին օրերին, երբ շփման գիծը էական փոփոխության չէր ենթարկվել, դեմ էին նաև պատերազմի 18-րդ օրը, երբ հարավային ճակատը որպես այդպիսին այլևս գոյություն չուներ։ Մենք ունենք երկու ընտրություն։ Առաջին ընտրությունը դա Լավրովի պլանն է, որ Ալիևը հնչեցնում է, որով հետ է վերադարձվում, ազատագրվում է, այսպես ասած, չակերտավոր ձևով 5 շրջանը, հետո 2-ը, իսկ Արցախի կարգավիճակը մնում է հետագա քննարկումների վրա։ Սա ինձ համար անընդունելի է։ Դա երկարաժամկետ խաղաղության փաստաթուղթ չէ։ Սա մեր համար անընդունելի տարբերակ է եղել ի սկզբանե ու ցավոք սրտի այս պլանը մինչև օրս բերվել, հասցվել է եւ դրվել է սեղանին այն մակարդակի, որ այսօր դա քննարկման առարկա է դառը։ Երկրորդ տարբերակը դա այս պատերազմում բեկում մցնելն է, որի հնարավորությունը մենք ունենք։ Մենք այսօր միակ ձևը դա պարտադրել խաղաղությունն է։ Եվ դա մենք կարող ենք անել, եւ մեր համակարգացիները այս երկու տարբերակի մեջ պետք է ընտրություն կայացնեն։ Ինձ համար մեր թիմի համար ընտրությունը ակնհայտ է։ Եվ ես ցավով պետք է արձանագրեմ, որ
վախենում եմ այն մտքից, որ Աստված մի արածցե հեղափոխություն չլիներ, հիմա մեր թշնամին լավագույն դեպքում Ստեփանակերտում էր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան, մեզ համար ընդունելի է խաղաղապահ ուժերի տեղակայումը։ Կարող եմ ասել, որ Ադրբեջանի պատկերացումը խաղաղապահների կազմի վերաբերյալ չեն համընկնում այդ հարցում Հայաստանի պատկերացումների հետ։ Եվ եթե այստեղ պետք է խոսել փողզիջումների մասին, ապա այստեղ նույնպես փողզիջումային տարբերակ կարող է դառնալ ռուսաստանյա խաղաղապահների ներկայությունը։ Ռուսաստանը մինչև օրս արել է առավելագույնը և համոզված եմ սրանից հետո էլ կանի առավելագույնը։ Սրանում ընդհանրապես չեմ կասկածում։ Գիտեք, ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ այս պատերազմը գլոբալ առումով ուղղված է Ռուսաստանի դեմ։ Հենց ամբողջ խնդիրը նրանում է, որ Հայաստանի պարտությունը նշանակում է, որ Ռուսաստանի սահմանները Կովկասում սկսելու են Ստավրոպոլի մարզից։ Հիմի էլ եմ ասում, որ այդ գործընթացներում Միացյալ Նահանգներն ու Արևմուտքը շատ լուրջ դեր ունեն, բայց այս գործընթացներում ամենավատը իրեն պահել է Արևմուտքը։ Ինչ է նշանակում Պոմպեոն հայտարարումը, ես կուզենայի, որ ահաբեկիչների այնտեղ ներկա լինելը սուտ լիներ։ Չհաստատվեր։ Չհաստատվեր, այսինքն ինչ է նշանակում կուզենայիր։ Կուզենայիր, թե ուզում ես, համարյան նույն բանն է։ Այս կարգի հայտարարությունները բերում են նրան, որ իրենց Էրդողանները դառնում են Բեն Լադեններ, հետո մտնում են իրենց երկիր։ Ու եթե ամերիկացիները մի մայր համակ այն կողմ ապրելով է չեն հասկանում, իրենց պետությունը լուրջ վտանգի առաջ են դնում։ Ռուսաստանը անում է ամեն ինչ, ինչ ինքը կարող է այսօր անել։ Վստահեցնում եմ, բոլոր տեսակի համագործակցությունները կան եւ մեր բարեկամական ժողովուրդը մեր հետ է եւ մեր հետ համագործակցում է։ Սիրելի Արենակից, այս վճռորոշ պահին հարկ համարեցի մեկ անգամ եւս վերաստատել հայ հեղափոխական դաշնակցության դիրքորոշումը Արցախյան հակամարտության լուծման վերաբերյալ։ Դաշնակցության համար շարունակում է անընդունելի մնալ տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը։ Դաշնակցության համար անընդունելի է առանց Արցախի անկախության ճանաչման հակամարտության լուծման որևէ տարբերակ։ Դաշնակցության համար անընդունելի է, ինչպես նախկինում ևս անընդունելի է եղել, հարցի փուլային լուծման շրջանառվող որևէ տարբերակ։ Եվ մենք պետք է հելոք լինենք, եւ այս իրանց սկսած պատերազմով մենք վերջնական հաղթանակ պիտի տանանք։ Բացեք փակը դեզերը, ո՞րն է այդ վերջնական հաղթանակը։ Կապիտուլացիա։ Հարգելի Արենակից, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, դիմում ենք ձեզ։ Հանրապետականը վերահաստատում է, որ Արցախի հարցի որևէ այլ տարբերակ, քան պատեթային լուծումը, մեզ համար ընդունելի չի եղել և չի կարող լինել ընդունելի։ Շնորհակալություն։ Եթե նախկինում խոս գնում էր անվտանգության գոտին ինչ-ինչ ձևաչափերով, Կազանյան սկզբունքներ, Մադրիդյան սկզբունքներ, այսօր այդ անվտանգության գոտին լրիվ այլ արժեք ունի։ Եվ այդ անվտանգության գոտին արդեն պետք է դառնա այնպիսի գոտի, որը պետք է ապահովի Արցախի անվտանգությունը։ Այստեղ խոսել շրջաններ վերադարձնելու մասին, կներեք, արդեն դառնում է աբսուրդ։ Լրիվ օրակարգը իր էությամբ անպայման փոխվում է։ Сегодня, 9 ноября, президентом Азербайджанской республики Алиевым, премьер-министром республики Армения Пашиняном и президентом Российской Федерации подписано заявление, в котором
объявляется о полном прекращении огня и всех военных действий. Ռազմական գործողությունների դադարեցման եւ ռուս խաղապահների Լեռնային Ղարաբաղում տեղակայման մասին հայտնի դարձավ նոյեմբերի 9-ի ուշ երեկոյան։ Պատերազմի մասին տեսախցիկների առջև սակայն հայտարարություններ էին անում փաստաթուղթը ստորագրած 3 գործիչներից միայն 2-ը՝ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը։ Նիկոլ Փաշինյանը պատերազմի ավարտի մասին հայ հանրությանը տեղեկացրեց Facebook-յան գրառմամբ եւ այդ գիշեր հեռուստաէկրաններին այդպես էլ չհայտնվեց։ Добрый вечер, уважаемый Ильхам Гердарович. Добрый вечер, Владимир Владимирович. Перейдем к подписанию. Да. Երակոմ հայտարարությամբ Հայաստանը պարտավորվում էր հաշված օրերի ընթացքում զորքերը դուրս բերել Ղարաբաղին հարողային շրջաններից, որոնք դեռ հայկական վերահսկողության ներքո էին։ Լաչինի շրջանից մնում էր 5 կիլոմետրանոց նեղ Միմիջանցք, որի վերահսկողությունը հայկական կողմը զիջում էր ռուսաստանցի զինվորականներին։ Փաստաթուղթը, սակայն, միայն Լեռնային Ղարաբաղի մասին չէր, դրանում նաև Հայաստանի տարածքին վերաբերող դրույթներ կային։ Երևանը պարտավորվում էր անխափան տրանսպորտային կապ հրաշավորել Նախիջևանի ինքնավարության և Ադրբեջանի հիմնական տարածքի միջև կապ, որ եւս պետք է վերահսկեին ռուսաստանցի զինվորականները։ Հայաստանը պարտվել էր, ստորագրելով մի փաստաթղթի տակ, որ ավելի վատն էր, քան երբևիցե բանակցությունների սեղանին դրված անգամ ամենավատ եւ ոչ հայանպաստ առաջարկը։ Այս ամենի ֆոնին 2020 նոյեմբերի 10-ին ամենից հաճախ հնչող հարցը մեկն էր. հնարավոր էր արդյոք կանխել պատերազմը եւ դրա ծանրագույն հետևանքները։ Այս հարցին վարչապետ Փաշինյանը փորձեց պատասխանել պատերազմի ավարտից մոտ 24 ժամ անց։ Պետք է ասեի, սիրելի հայրենակիցներ, մենք ունենք այսպիսի տարբերակ, կամ մենք 5 տարածքներ վերադարձնում ենք առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման, կամ մենք ունենում ենք պատերազմ։ Ըստ էության, եթե մենք տեսնում ենք, թե ինչ վիճակում ենք այսօր, հետահայաց կարող ենք ասել, որ եթե մենք մի տարի առաջ համաձայնված լինեինք այդ բանաձևին, 5 տարածքների վերադարձի, ըստ էության կունենայինք ավելի լավ վիճակ, քան ունենք այսօր։ Եվ դա ճշմարտություն է։